եզրափակչում եւ հաղթեցիր, այդ հաղթական շրջանը, որ կատարեցի դրոշով, սուլում էին այդ ընթացքում, ինչ ապրումներ ունեցար, երբ առանց պարգևատրման հնարավորություն է, ինչ էմոցիաներ տվեց քեզ։ Ինչ վերաբերում է սուլոցներին եւ ձայներին, այդ բան, հավատացեք, դրանք այդքան էլ չէին հետաքրքրում, որովհետեւ այնքան կարեւոր չէր իմ համար սուլիչներն ու ձայները, քան իմ այդ պահի վայելելը, քանի որ այդ պահը ամեն անգամ չէ, որ կարաս վայելես։ Այդքան էլ ուշադրություն չեմ դարձրել դրան։ Իսկ ինչ վերաբերվում է դրոշով քայլելուն եւ այլն, ուղղակի հպարտություն եւ հուզմունք էր դա, որ կարողացա հասնել դրան։ Մի քիչ շատ սկզբում մինչեւ այդ մասին իմանալը, թե որտեղ է լինելու, ինչ մրցում է լինելու, քիչ հավատալի էր, բայց հեռու էր թվում, բայց փառք Աստծո կարողացա հասնել դրան։